Շնորհակալություն, պարոն Իրզյան։ Պարոն Անանյան, ես մի խնդրանք ունեմ, ուզում եմ նշեք ձեզ մոտ, որ հետո անդրադառնանք էլի ձեր, որտեղ ես ուզում եի հարցնեմ, բայց հարցնելու հնարավորություն չկա։ Տեսեք, նման խնդիր կա, որ 0% ով վարկային ծրագրով, որը տնտեսական փաթեթներից է աջակցության, կա այսպիսի խնդիր. Մի քանի միլիարդ դրամ հարկ վճարած ընկերությունը, որ ասենք մի անգամ ունի, ասենք մի 100,000 դրամի ուշացում, ըստ ձևավորված չափանիշների, ասում են, որ չի համապատասխանում, դուք չեք կարող վարկ ստանալ։ Հիմա հարցը հետևյալն է, սա մի ընկերության մասին չի, մի շարք աղազանգեր ենք ստացել։ Արդյոք հնարավոր չի հիմա կառավարությունը մի հատ վերաքննարկել այս ծրագրերը և տալ հնարավորություն այս ընկերություններին, որ իրանք էլ օգտվեն, ինչու, որովհետև մի անգամ ուշացումով կամ չգիտեմ նման փոքր գումարի ուշացումով, այն դեպքում, որ միլիարդներով հարկեր են վճարել, զրկել այդ ընկերությունային այդ հնարավորությունից, կարծում եմ արդար չի լինի, էլի, արդյոք չկա հնարավորություն, որ ինչ-որ ձևի ճկունություն ապահովենք, բնականաբար այդ ամեն ինչը թափանցիկ է, բոլորս տեսնելու ենք, ինչ ընկերություններ են ստանում, ոնց են ստանում, բայց այս հնարավորությունը մի քիչ ճկուն դարձնենք և հնարավորություն տանք, որ ընկերությունները ստանան այդ վարկերը և բնականաբար դա էլ նրա համար է, որ հարկերը վճարեն աշխատողների աշխատավարձերը տան, չգիտեմ, տարածքների վարձեր տան և այլն և այլն։ Շնորհակալ եմ, որ արձագանքի։